Ֆուտբոլի Հայաստանի փոխ-չեմպիոն Նոան օգոստոսի 20-ին կանցկացնի Սլովակիան ներկայացնող Ռուժոն Բերոկի դեմ կոնֆերենցիաների լիգայի որակավորման փուլի պլեյոֆի դիմակայության առաջին հանդիպումը։ Խաղը տեղի կունենա Աբովյանի Վահագն Թումասյանի անվան մարզադաշտում։ Հանդիպումից առաջ կայացած նախախաղային ասուլիսին հայկական թիմի պորտուգալացի գլխավոր մարզիչ Ռոյի Մոտան շեշտել է, որ Նոան հարգում է բոլոր մրցակիցներին, բայց ցանկանում է հաղթել ճանապարհին հանդիպած բոլոր թիմերին։ Նոան Սլովակիայի գավաթակրի արգել հաղթարելու դեպքում հանդես կգա կոնֆերենցիաների լիգայի հիմնական փուլում։ Հայկական թիմը որակավորման երրորդ փուլում հաղթահարել էր Հունաստանի փոխ-չեմպիոն ԱԷԿ-ի արգելքը։ Առաջին և երկրորդ փուլերում էլ Նոան պայքարից դուրս էր թողել հյուսիսմակեդոնական Շկենդիային և Մալթան ներկայացնող Սլիմա Վոնդերասին։ Երևանի Ուրարտուն Հայաստանի Պրեմիեր լիգայի երրորդ տուրում ընդունել է գավաթակիր Արարատ Արմենիային և հաղթել 3-1 հաշվով։ Դմիտրի Գունկոյի գլխավորած թիմից դուբլ է գրանցել ռուսական Կրասնոդարի, Ռուբինի և Լոկոմոտիվի նախկին հարձակվող Իվան Իգնատիևը։ Ուրարտուի համար սա առաջին հաղթանակն է նոր մրցաշրջանում։ 2 խաղից հետո 4 միավորով 4-րդն է։ Վարդան Մինասյանի թիմն էլ 2 խաղից հետո 3 միավորով 8-րդն է։ Հայաստանի ազգային ավակականի թեկնածու Տիգրան Բարսեղյանը Բրատիսլավայի Սլովանի կազմում 4-րդ գոլն է խփել նոր մրցաշրջանում։ 30-ամյա հարձակվողը Կոշիձեի դեմ Սլովակիայի առաջնության 4-րդ տուրի տնային խաղի 90-րդ րոպեին դարձել է հաղթական գոլի հեղինակ։ Սլովակիայի գործող չեմպիոնն առավելության է հասել 2-1 հաշվով։ Սլովանը անցկացրած 3-րդ խաղում նույնքան հաղթանակ է տարել։ Բարսեղյանը բոլոր հանդիպումներում գոլի հեղինակ է դարձել։ Հայ հարձակվողը ևս 1 գոլ էլ խփել է Չեմպիոնների լիգայում որակավորման երկրորդ փուլում։ Հայաստանի ազգային հավաքականի պաշտպան Նաիր Թիկնիզյանը Լոկոմոտիվի կազմում հաղթական գոլի հեղինակ է դարձել ԲԿՄ-ի դեմ Ռուսաստանի Պրեմիեր լիգայի 5-րդ տուրում կայացած Մոսկովյան դերբիում։ 25-ամյա ֆուտբոլիստը 77-րդ րոպեին դուրս է եկել խաղադաշտ և հիմնական ժամանակի վերջին րոպեին դարձել հանդիպման միակ գոլի հեղինակը։ Հայաստանի ազգային ավակականի կիսապաշտպան Էդուարդ Սպերցյանը գոլային փոխանցման հեղինակ է դարձել ռուսական Կրասնոդարի կազմում։ Կրասնոդարի ավակը Ռուսաստանի առաջնության 5-րդ տուրի Նիժնի Նովգորոդի դեմ տնային խաղի 76-րդ րոպեին անկյունայինիս կատարած փոխանցումով օգնել է հաջողության հասնել նիգերիացի հարձակվող Մոզես Կոբնանին։ Կրասնոդարը հաղթել է 2-1 հաշվով։ Հայաստանի ազգային ավակականի կիսապաշտպան Վահան Վիչախչյանն առաջին գոլն է խփել նոր մրցաշրջանում։ 25-ամյա գյումրեցի ֆուտբոլիստը Պոգոնի կազմում Վիձևի դեմ Լեհաստանի առաջնության 5-րդ տուրի տնային խաղի 21-րդ րոպեին գլխի հարվածով բացել է հաշիվը։ Հայ կիսապաշտպանը մասնակցել է ամբողջ հանդիպմանը։ Պոգոնը հաղթել է 2-0 հաշվով։ Հայաստանի ազգային ավակականի հարձակող Նորբերտո Բալեկյանը տեղափոխվել է արգենտինական Խիմնասիա և Էսգրիմա ակումբ։ 28-ամյա ֆուտբոլիստի տրանսֆերային իրավունքը շարունակում է պատկանել արգենտինական Բոկա Խունիորսին։ Նա 1.5 տարի վարձավճարով կխաղա Խիմնասիայում։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։